Քարերի պոեզիա Անի ցուցահանդեսից գալի մասում Անի քաղաքի նշանավոր հետազոտողի Նիկողայոս Մարի արխիվային լուսանկարներն են։ Ավելի քան մեկ դար առաջ Անիի տարածքում հնագիտական նյութերը գիտական մեթոդով հավաքել ու հրատարակել է Մարի արշավախումբը։ Անիով է զբաղվել նաև Հովսեփ Օրբելին։ Մարի պեղումները հնարավորություն տվեցին պարզել քաղաքի ընդհանուր պատկերը, բացվեցին հնագույն պարիսպները, հրապարակները, բնակելի թաղամասերը, ապարանքների և հյուղակների մնացորդները և կործանված բազմաթիվ եկեղեցիներն ու մատուռները։ Այս ցուցահանդեսն առաջին անգամ ներկայացվել է Ստամբուլում։ Ցուցադրությունն արտացոլում է Հայաստանի և Թուրքիայի մի խումբ փորձագետների ջանքերը, միասին պահպանելու հնագույն քաղաքը և շրջապատի ճարտարապետական ժառանգությունը։ Հայկական մշակույթով բազմաթիվ հետաքրքրվողներ կան։ Նրանք շահագրգռված են պահպանել այդ մշակույթը, պահպանել իբրև Թուրքիայի տարածքում ստեղծված ժառանգություն, որը երբեք չպիտի մոռացվի։ Այժմ Անիում ոչ թե պեղումներ են ընթանում, այլ վերականգնողական աշխատանքներ։ Սա նշանակում է, որ կարևոր հուշարձաններ կփրկվեն։ Այդ աշխատանքները իրականացվում են Թուրքիայի մշակութային ժառանգության պահպանման գործակալության ղեկավարությամբ, սակայն նրանցից Յավուզ Օսքայան անընդհատ կապ է պահում հայ մասնագետների հետ։ Կատարվում են հայկական փորձաքննություններ։ Նա նույնիսկ Քարտաշ որմնադիր է հրավիրել Հայաստանից իր հետ Անիում աշխատելու համար։ Մի քանի տարի է բարձր սեյսմիկ գոտում գտնվող, անցնող ժամանակի հետևանքով ավելի ավերվող Անին գտնվում է միջազգային կազմակերպությունների ուշադրության կենտրոնում։ 2016 թվականին Անին ընդգրկվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի մշակութային ժառանգության ցանկում։ Քաղաքը դիտարկվում է իբրև յուրահատուկ մշակութային միջավայր։ Վերականգնող ճարտարապետ Յավուր Օսքայան ասում է, որ հատուկ վերաբերմունք կա մայր տաճարի հանդեպ։ Մի քանի տարի առաջ ամրացման և վերանորոգման եռափուլ ծրագիր է մշակվել։ Առաջին փուլում ժամանակավոր ամրացում է արվել, պատերին խորը ճեղքեր կային, դրանից հետո հնագետները սկսեցին մաքրել տանիքը, գույքագրեցին անցյալ դարերում երկրաշարժից քանդված ընկած մասերը, սա առաջին փուլն է, այս փուլում ներառված են նաև մայր տաճարի պեղումները, այս փուլում սկսել ենք նաև երկամյա հետազոտական ծրագիր, ուսումնասիրելու ենք ճեղքերը, երկրորդ փուլում նախատեսում ենք ավարտել հյուսիսարևմտյան անկյունային հատվածը, կավարտենք այն պատերի մասը, որոնք կորցրել են քարերը և փխրուն են, սա ավելի շատ եկեղեցու կայունացման գործընթաց է։ Երրորդ փուլը դեռ քննարկվում է, բայց ծրագիրն արդեն պատրաստ է։ Ծածկվելու է տանիքը, որպեսզի եղանակային տեղումները չլցվեն տաճարի ներսը։ Սա էլ մոտ 3-4 տարի կտևի։ Այժմ Անիում տարբեր երկրներից եկած մասնագետներ են աշխատում, հնագիտական խմբեր կան քաղաքի տարբեր մասերում, եկեղեցիներում, մսկիթի մոտ, պարիսպներում, հենց նրանք էլ ահազանգում են, որ քաղաքի ճարտարապետական հարստությունը վտանգի տակ է, պատմական դարաշրջաններ, վերելքներ ու անկում տեսած քաղաքի պարիսպները, եկեղեցիներն ու վանքերը այժմ լքված ավերակներ են ամայի տարածության մեջ։ Քիչ շինություններ են կանգուն Անիում։ Ամրակայելու այս ծրագիրը մեկնարկել է 2006-ին, մշակույթի և զբոսաշրջության նախարարությունը հատուկ հանձնախումբ է ստեղծել, խորհրդատվական մարմին հատուկ Անիի համար։ Նրանք Անկարայի համալսարանի մասնագետներ են։ Աշխատանքները սկսեցին Տիգրան Հունենցից և Մանուչեի մսկիթից։ Ես էլ եմ աշխատել այդ հուշարձանների վրա, դրանց ամրակայումն ամբողջությամբ ավարտել ենք։ Մեր նպատակը Անիում հենց վիճակի կայունացումն է, ուրիշ մոտեցումներ չկան, միայն պահպանում ենք հուշարձանների ներկայիս վիճակը։ Ցուցադրության համար օգտագործվել են վերջին տասնամյակներում հայ և թուրք լուսանկարիչների գործերը։ Թանգարանային ցուցադրության տեսքով դրանք կրկին պետք է աշխարհին հիշեցնեն հեռավոր ժամանակների մեծ քաղաքի մասին, որն այսօր մեկուսացված է ժամանակակից աշխարհի արագընթաց կյանքից։ Ճարտարապետության թանգարան ինստիտուտի տրդատ սրահում ցուցադրությունը բաց կլինի մինչև օգոստոսի 26-ը։ Հերմինե Հակոբյան, Տիգրան Մինասյան, մշակութային ազդագիր։